Ըստ քրեական գործի Վլադիմիր Գասպարյանի թիկնազորի պետը թաքցրել է առանձնապես խոշոր չափերով գույքի և եկամուտների հայտարարագրման տվյալները։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախապատրաստված նյութերի հիման վրա ՀՀ քրեական օրենսգրքի 214-3 հոդվածի 2-րդ մասով հարուցվել է քրեական գործ։ Հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձանց կողմից առանձնապես խոշոր չափերով գույքի և եկամուտների հայտարարագրման տվյալները թաքցնելու ենթադրյալ հանցագործության դեպքի արդիվ։ Ըստ քրեական գործի նյութերի Արշակ Հակոբյանը, ՀՀ նախկին ոստիկանության պետ, Վլադիմիր Գասպարյանի թիկնազորի պետը, 2017 թվականի հուլիսի 1-ի դրությամբ զբաղեցնելով ՀՀ ոստիկանության համապատասխան ստորաբաժանման ղեկավարի պաշտոնը և հանդիսանալով հայտարարելու պաշտոնատար անձ, 2017 թվականին ներկայացրած պաշտոնը ստանձնելու և նույն թվականի տարեկան հայտարարագրերում, ինչպես նաև 2018 թվականին ներկայացրած պաշտոնը դադարեցնելու հայտարարագրում առերևույթ թաքցրել է հայտարարագրման ենթակա սեփականության իրավունքով իրեն պատկանող առանձնապես խոշոր չափերի ավելի քան 7 միլիոն ՀՀ դրամ կադաստրային արժեքով տունը։ Բացի դրանից, ՀՀ ոստիկանության վերը նշված պաշտոնատար անձը 2017 թվականի տարեկան հայտարարագրում առերևույթ թաքցրել և չի հայտարարագրել նույն տարեթվին նվիրատվության պայմանագրով ձեռք բերված և նվիրատվության պայմանագրով օտարված համապատասխանաբար Mercedes-Benz GLS 500 ֆորմատիկ մակնիշի և Սաման Սորեն 1.8 մակնիշի 2 ավտոմեքենաները։ Պարզվել է նաև, որ հիշալ պաշտոնատար անձի կինը ևս իր ներկայացրած հայտարարագրում առերևույթ թաքցրել է տարածքի վարձակալությունից ստացած առանձնապես խոշոր չափերի շուրջ 10 միլիոն ՀՀ դրամի եկամտի վերաբերյալ տվյալները։ Կատարվում է նախաքննություն, ծանուցում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Պուտինի դիվանագիտական խրամատները հայ-ադրբեջանական սահմանին։ Այն պահին, երբ որոշակի տեխնիկական հարցերի վերաբերյալ ձեռք կբերվի համաձայնություն, Հայաստանը պատրաստ է սկսել դեմարկացիայի և դելիմիտացիայի հանձնաժողովի ձևավորման աշխատանքը։ Խորհրդարանական ճեպազրույցների ժամանակ հայտարարել է Խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ ԿՊ խմբակցության պատգամավոր Էդուարդ Աղաջանյանը։ Փաստորեն դատելով այդ հայտարարությունից, հնարավոր է եզրակացնել, որ ՌԴՊՆ առաջարկը, որի մասին խոսում էր նախորդային վարչապետ Նիկոլ Փաշինյանը, վերաբերում է հանձնաժողով ստեղծելուն։ Իհարկե, այդ հանգամանքը առավել հետաքրքիր է դարձնում մանրամասների հարցը և հատկապես, թե ինչ տեխնիկական հարցեր են, որոնց վերաբերյալ պետք է ձեռք բերել համաձայնություն, ինչի մասին խոսում է պատգամավորը։ Հանձնաժողովի ձևավորմանը կողմ լինելու մասին խոսել է նաև Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովը։ Այստեղ առկա է հարց, թե ինչ է անելու հանձնաժողովը, եթե հստակ չէ, թե ինչպիսի բովանդակությամբ կամ տրամաբանությամբ պետք է ընդհանա դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացը, թե դա հստակ է, պարզապես դեռևս ոչ հանրայնացված։ Առայժմ միակ հանրայնորեն հստակ բանը թերևս այն է, որ Երևանը պնդում է, որ այդ գործընթացը չպետք է որևէ կերպ կանխորոշի արցախյան հարցի լուծում, իսկ Ադրբեջանի գործընթացը պետք է հենց այդպիսի կանխարոշումների համար։ Ռուսաստանին պետք է իրավիճակը դարձնել առավելագույնս կառավարելի, հաշվի առնելով այն, որ Մոսկվան մեծ հաշվով խիստ սահմանափակ է Երևանին և Բաքվին որևէ միակողմանի բան պարտադրելու կամ նույնիսկ որևէ ընդհանուր բան պարտադրելու հարցում։ Իսկ պարբերական բախումները, որ կարող են լինել, ինչպես նոյեմբերի 16-ին կարող են ավելի սրել փակուղին, քան օգնել գտնել լուծումներ, հատկանշական է, որ այդ ֆոնին Պուտինը, ելույթ ունենալով ՌԴԱԳՆ կոլեգիայի առաջ, հայտարարում է, որ հայ-ադրբեջանական վեճի կարգավորման հարցում աճում է ՌԴ դիվանագիտության դերը։ Սա գործնականում ռազմաքաղաքական փակուղու որոշակի անուղակի խոստովանություն է, որովհետև Պուտինի նշած դերը թերևս հենց փակուղուց խուսափելու կամ այնպես կառավարելու մասին է, որը թույլ կտա չեզոքացնել դրանից բխող ապակայունացման ռիսկերը, որևէ ապակայունացում հարվածում է ոչ միայն Հայաստանին, այլև Հայաստանում Ռուսաստանին, մերկացնելով դաշնակցային բուտաֆորիան, ընդհուպ այն աստիճան, որ մինչև բոլորովին վերջերս այդ դաշնակցության երթվյալ ապոլոգետներն են իրենց ռուս գործընկերներին հասցնում եթերային ապտակներ։ Շնորհակալություն։ Մենք ինչպես 2013 թվականին, հա, Սերժ Սարգսյանից անակնկալ կերպով իմացանք, որ հայ ժողովուրդն ուզում է ԵԱՏՄ-ի մաս կազմել, այդպես էլ երեք անակնկալ կերպով Նիկոլ Փաշինյանից իմացանք, որ Հայաստանը իր համաձայնությունը տվել է Մոսկվայից իջեցված առաջարկի հետ կապված դեմարկացիայի և դելիմիտացիայի աշխատանքների մեկնարկի մասով, ինչու հանրությանը մանրամասներ չի փոխանցվում, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Հայաստան իր համաձայնությունը տալիս է, նա ում հետ է քննարկել, ովքեր են այդ համաձայնությունը տվել, թե վարչապետը միաձայն է նման որոշման հանգել։ Նախ կարծում եմ համեմատությունը բացարձակ տեղին չէ,
Երկրորդը Հայաստանի Հանրապետության վարչապետը բազմիցս հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետությունը հետաքրքրված է եւ շահագրգռված է այս գործընթացը սկսելու մեջ, խոսքը բնականաբար գնում է դելիմիտացիայի եւ դեմարկացիայի գործընթացի մասին, ինչպես արդեն նշեցի, վարչապետը ինչպես հայտարարել է, Հայաստանը ընդունել է այդ առաջարկը, այդ մասին գրավոր ծանոթացել է ռուսական կողմին եւ եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել, որ որոշակի տեխնիկական հարցերի շուրջ համաձայնություն ձեռքբերելուց հետո պատրաստ է ձևավորել հանձնաժողով եւ անցնել աշխատանքներին։ Ինչ վերաբերվում է թաքուն ինչ որ գործընթացներին, որոնք որ ձեր ձևակերպմամբ ժողովրդի թիկունքում են տեղի ունեցել, անկեղծ ասած չեմ հասկանում դրամաբանությունը։ Հայաստանի կառավարությունը իդեմս վարչապետի բազմիցս հայտարարել է, որ Հայաստանը պատրաստ է եւ շահագրգռված է այս գործընթացը օր առաջ սկսել։ Հետեւաբար անկեղծ ասած այդ համեմատությունը չեմ հասկանում եւ ինչի մասին է։ Բովանդակության մասին այս պահին վաղ է խոսել։ Մենք խոսում ենք նախապատրաստական աշխատանքների սկզբի մասին։ Եվ ինչպես ասեցի, այդ հարցի վերաբերյալ որոշակի տեխնիկական հարցերի շուրջ համաձայնության ձեռքբերելուց հետո Հայաստանը պատրաստ է լինելու ձևավորել հանձնաժողով եւ սկսել ուն աշխատանք։ Ես կներեք մի բան էլի լրացնեմ կապված ձեր հարցի հետ, մասնավորապես այն թեզի, որ շրջանառվում է, օրինակ, գաղտնի բանակցություններ են տեղի ունենում, ես ուզում եմ հարցնել, դուք գիտեք պրակտիկայում որևէ դեպք, երբ բանակցությունները մանավանդ այս բնույթի տեղին են ունենում հանրային։ Մենք պետք է հասկանանք, ինչ իրավիճակի հետ գործ ունենք, ինչ կարևորության, ինչ նրբությունների գործ ունենք մարդկային կյանքերի հետ, գործ ունենք շատ լարված իրավիճակի հետ, և ցանկացած քննարկման ցանկացած դրվակ շատ կարևոր է, որ դրանք չխոչընդոտվեն, չխաթարվեն։ Մանավանդ մենք ունենք դեպքեր, երբ օրինակ ինչ որ փաստաթղթերի արտահոսքեր են, հա, տեղի ունեցել, դրանք սևով ծածկվել են, ներկայացվել են բոլորովին, այլ բան իհարկե մենք հետո տեսել ենք ինչ եղել, և դրանք գործընթացների վրա, որոնք առանց այդ էլ բավականին բարձ ընթացքով են տեղ ունենում, իրենց բացասական ազդեցություն են ունենում և ամենևին չեն նպաստում, հա, Հայաստանի Հանրապետության պետական շահերին։ Եվ մենք էլ տեսնում ենք, որ մեր երկրի ներսում էլ կան բազմաթիվ խմբեր, խմբակներ, որոնք ամեն ինչ անում են գործընթացները խափանելու և ըստ այդմ ներքաղաքական դիվիդենտներ շահելու համար, և դրա համար ես խնդրում եմ, որ այս թեզերը հնարավորինս քիչ օգտագործենք, որովհետև դրանք նախ կներեք, բայց անմիտ են, որովհետև բանակցություններն ըստ էության հանրային չեն լինում, դրանք գաղտնի են բանակցություններ։ Մի փոքր ես ավելացնեմ, պարոն Կիրակոսյան, գաղտնիությունը խիստ անհրաժեշտ է, որովհետև դա առնչվում է սահմանում տեղակայված ուժերի դասավորությանը այս պայդրությամբ ևս, և դա պետք է արվի շատ զգուշ, որպեսզի նոր կրակելու օջախներ չառաջանան։ Ազատություն ռադիոկայան։